Վարչապետ Նիկոլ Փաշինյանն Անկարայում մասնակցել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի երթմնակալության արարողությանը։ Առաջին անգամն է, որ Հայաստանը մասնակցում է պետության ղեկավարի մակարդակով։ Բաքուն Երևանին և Ստեփանակերտին մեղադրում է սահմանագոտում կրակելու համար։ Հայկական կողմերը հերքում են Ադրբեջանի հայտարարությունները, որակելով ապատեղեկատվություն։ Մոսկվայում ձեռք է բերվել ընդհանուր փոխմբռնում Երասխ Ջուլֆա Մեղրի Հորադիս երկաթուղու վերականգնման հարցում։ Պաշտոնական Երևանը 3 Մոսկվայում փոխվարչապետների աշխատանքային խմբի նիստը կառուցողական է համարել։ Դիլիջանի ոստիկանության քրեականի պետ Արսեն Ղայթմազյանը դատարանի որոշմամբ 2 ամսով կալանավորվել է։ Տեսախցիկի առջև և վկայի ներկայությամբ անչափահասին բռնության ենթարկելուց 2 ամիս անց և միայն հանրային աղմուկից հետո դատախազը 3 որոշեց մեղադրանք առաջադրել Ղայթմազյանին։ Հայաստանը մի քանի երկրների, այդ թվում Ռուսաստանի և Միացյալ Նահանգների հետ բանակցություններ է վարում նոր ատոմակայան կառուցելու շուրջ։ Հնդկաստանում գնացքների բախումից զոհերի թիվն անցել է 280-ը, վիրավորներինը 1000-ը։